Ցույց է դրվել Հորովելի ողջ մրցանակային սինանոցը։ Հորովելին ցանկանում եմ բազում 40 տարիներ, եւ ես համոզված եմ, որ այն ծերդափոխությունը, որ կատարվում է Հորովել համույթում, կլինի շարունակական եւ մեր նոր հորովելցիներ կուրախացնեն իրենց երկու պարով։ Համույթի անդամները պատվոգրերով ու շնորհակալագրերով պարգևատրվեցին Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության Լորո մարզպետ Արթուր Նալբանդյանի եւ Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարդունյանի կողմից։ Ռոբերտ Բալայան, Լիլիթ Յոլչյան, Մարզպետարանի ժամ։ Սա մեր վերջին տեղեկատվություններ, սա Լորո մարզպետանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բացնի մարզպետանի ժամ հաղորդումներ։ Դիտեցեք նաև կրկնությունները 3 շաբթի ժամը 9-ին և 3-օյան 18:30-ին, ինչպես նաև կիրակի 20:30-ին։ Մեր հաղորդումները կարող եք դիտել նաև Լորո մարզպետանի պաշտոնական կայքում, այցելելով lori.gov.am։ Արձագանքեք մեր հաղորդումներին զանգահարելով 0322-204-13 հեռախոսահամարին։ Իսկ ես հրաժեշտ եմ տալիս, տեսություն և ամենայն բարիք։